18 տարի է, դասավանդում է Խաչատուրագովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի հայոց լեզվի և նրա դասավանդման մեթոդիկայի ամբիոնում։ Բնականաբար շտեմարանների ստեղծման ուղից առնչվում եմ այդ շտեմարաններին, ծանոթ եմ հարցաշարերին, հարցադրումներին, պահանջներին և ամեն անգամ ախշել եմ, թե ինչպես կարելի է, ինչու պետք է թեստերը կազմվեն բարդության այդ աստիճանով, բավականի խճճված հարցադրումներով, պնդումների փնջերը, ձևաբանական շարայուսական առաջադրանքները, հնչյունաբանական նրբագույն հարցերը ավելի խճճում են ուսանողին, ընկճում են, ինչու չէ, կասեմ, որ ատելություն են սերմանում մայրենի լեզվի նկատմամբ, քան գիտելիք են ստուգում։ Այս պարագայում ուսանողը կամ պետք է անգիրանի հարցերը, կամ դիմի սուբյեկտիվ ինչ-ինչ միջոցների թեստին ու շտեմարանները հաղթահարելու համար։ Միշտ փորձել եմ հեղինակներին առաջարկել, որ շտեմարանները բեռնաթափվեն, դրանք գրված լինեն ոչ թե ուսուցիչների կամ բանասիրական ֆակուլտետ ավարտող ուսանողների համար, այլ դպրոցը ավարտող դպրոցականների համար, և ստուգվի գիտելիք ոչ թե անգիրանելու կարողություն, մասնավոր պարապելու հնարավորություն և այլն։ Այս տարի բողոքներ հնչեցին նաև, որ շատ հարցեր շտեմարանում ընդգրկված չեն եղել, սակայն գիտեք, եթե ասեմ, որ բողոքներ հնչել են միշտ։ Միշտ ուսանողները, դիմորդները, ծնողները բողոքում են, ոչ շտեմարանները շատ բարդ են հայոց լեզվի, այդտեղ ընդգրկված բազմաթիվ հարցեր վիճահարույց են, այդտեղ տեղադրված են պատասխաններ, որոնց շուրջ լեզվաբանները վիճում են, համամիտ չեն, հատկապես բառակազմության հատվածն է, խճճված։ Դե գիտեք, կարելի ենթադրել, որ այո, որովհետև եթե տարիներ շարունակ հնչում են բողոքներ, տարիներ շարունակ դիմորդները, ծնողներ, ուսուցիչները ահազանգում են, որ չի կարելի այդ աստիճան բարդ բաներ դնել, անընդհատ դրվում է և անընդհատ գրվում է, ընդհակառակը վերջին տարիներին հագեցվեցին այդ շտեմարանները, այնքան բարդ վարժություններ դրվեցին, որ 4-րդ կուրսի բանասիրականի ուսանողները երբեմն մոտենում են և ասում են, տիկին ջուփան, որն է սրա լուծման ճիշտ տարբերակը։ Դե արդեն երևի կարելի է էլի սուբյեկտիվ միտում տեսնել այդտեղ։ Իսկ ի՞նչ է կարծում, շտեմարանների արկայությունը պարտադիր է հետագա տարիներին։ Ներեցիք, չէ, գիտեք ինչ, ես ասեմ այսպես, այս շտեմարանները իրենց սպառել էին հենց առաջին օրից, ես ձեզ ասեմ, որտեղ այս շտեմարանները բացարձակապես ոչ մի կապ չունեն դպրոցական գիտելիքի հետ, սրանք բուհական գիտելիքի աստիճան։ Իհարկե շտեմարան պետք է լինի, դա իմ անձնական կարծիքն է, բայց գիտեք ինչ, շտեմարան պետք է լինի, որով դիմորդը առաջնորդվի, որով աշխատի, որով հասկանա, թե ինչ անի, ինչի սահմաններում անի, բայց հեչ պարտադիր չէ, որ կոնկրետ այդ շտեմարանի նյութը մտնի քննասենյակ, որտեղ նման պարագայում դիմորդը սկսում է անգիրանել, սկսում է ինքնին ճանապարհներ որոնել, այդ շտեմարանը կարող է լինել զուտ ուղեցույց, թե ինչ հարցի սահմաններում, ինչպես պետք է պատրաստվի, իսկ քննասենյակ կարող է մտնել լրիվ ուրիշ նյութ, բայց այդ ուրիշ նյութի վրա պետք է թիմ աշխատի։ Շատ ցանկալի կլիներ, որ առաջիկայում քննասենյակներ մտնող նյութի վրա աշխատեին ոչ թե միայն ասենք դասախոսներ, թեկուզև հայտնի, թեկուզև անունով, այլ աշխատեր հատկապես ուսուցիչների, փորձառու, հեղինակավոր, արհեստավար ուսուցիչների մի թիմ, ով դպրոցում դասավանդելու շատ մեծ փորձ ունի, կարողություն ունի և ում վստահում է դպրոցը, այսպես ասեմ, հա, որպեսզի նրանք հասկանան ինչ նյութ են անցել, աշակերտը ինչ է ընդունակ ընկալելու, սովորելու, մատուցելու և այդ հարցերը, իհարկե, թող ընդգրկվեն դասախոսներ, բայց դասախոսների ընդգրկված լինելը նաև դժվարեցնում, այսինքն ավելի բարդ է կարող։ Իմ կարծիքով ելնելով այդ 5 հատորից իմ տպավորությունն այսպեսին է, որ երբեմն դասախոսը ուզում է իր կարողությունները ցույց տալ շտեմարան, տեսեք, ես ինչ կարող եմ դնել, բայց ես շատ կասկածում եմ, որ այդ շտեմարան կազմող հեղինակները շատերը մտել են դպրոց, ծանոթ են դասավանդմանը, ծանոթ են դպրոցական նյութին, եթե այդպես ինչպես կարող են խիստ խճճված բազմաբաղադրիչ բարդ նախադասությունները դնել շարայուսական հարցադրում, որին հազիվ թե պատասխանի բանասիրականի ուսանողը։ Այդ նյութը չեն յուրացնում կամ չեն անցնում ծրագրով։ Գուցե կա ծրագրում, գուցե, բայց ամեն դեպքում բանասիրականի 3-րդ, 4-րդ կուրսի ուսանողը, եթե դժվարանում է, դա լուծ է,
Եվ մի հարց էլ կա, ինչու պետք է շտեմարանը կազմված լինի բանասիրականի բարդության աստիճանի։ Չէ՞ որ այդ շտեմարանով քննություն է հանձնում ժողովրդական տնտեսության ինստիտուտի ուսանողը, ոչ բանասիրական ուղղվածության ուսանողներ, ինչու պետք է նրանք բանասիրական ծանրագույն, դժվարագույն նյութը գրեն, դրանից ցածր ստանան, շատ կները գուցե նաև կտրվեն, եւ այդ դեպքում մեր տնտեսական համակարգը կորցնի վաղվա լավագույն մասնագետին, ինչ է թե նա հայրենի բարդագույն նյութը չկարողացավ հանձնել։ Այո, շատ ցած, շատ լուրջ հատիր է։ Այո, բոլոր դիմորդների համար նույն մակարդակ է, եւ այդ ատարբերակը զուտ դպրոցն ավարտելու է, բուհի համար նույն մակարդակն է, եւ այդ մակարդակը համապատասխանում է բանասիրականի բակալավրիատը ավարտող ուսանողի մակարդակին։ Եվ հարց է ցախում, ինչու է այդպես տրվում, ինչու չի վերահսկվում, ինչու տարիներ շարունակ այդ հարցը բարձրացնվում է եւ լուծան է մատնվում։ Այս սրա վրա պետք է աշխատել։ Աղջիկս նույնպես դիմորդ է այս տարի եւ հանձնել է այս դեպքում միասնական քննություն։ Ճիշտ է, ընդհանուր բողոքները շատ-շատ են, բայց ես ողնեմ այն կարծիքին, որ ռեֆորմները, որ տեղի են ունեցել այս տարվա ընդունելության քննությունների վերաբերյալ, ճիշտ էին եւ տեղին, թեկուզ բարդություններ կային շատ, բայց կարծում եմ այն երեխաները, որոնք իսկապես պատրաստ էին քննություն հանձնելու, հանձնել են իրենց ուզած գնահատականները մասնակցելու։ Իսկ ողոքներ ու ցածր գնահատականներ միշտ են լինում։ Ծնողների կողմից եւ դիմորդների կողմից շատ բողոքներ հնչեցին, որ շտեմարանում եղել են հարցեր, որոնք քննության ժամանակ այլ հարցեր են տրված եղել, այսինքն չեն եղել այն հարցերը, որ եղել են շտեմարանում։ Դե ես կարծում եմ, որ ծնողներն են, աշակերտներն այդ մասին նախապես տեղեկացված եղել են։ Դա այնպես չէր, որ լրիվ անակնկալ էր։ Ուղղակի այստեղ երեխաները, այսինքն նախապես զգուշացվել էր, որ կլինեն հարցեր, որոնք շտեմարանում նշվում։ Այո, այո, զգուշացվել էր մեկ, կարծեմ, երկու ամիս առաջ։ Լեզվի կոմիտեն, եթե չեմ սխալվում, ԳԹԿ-ն այդ մասին տեղեկացրել էր։ Իսկ շատ հարցեր են եղել, որոնք շտեմարանում տեղադրված չեն եղել։ Եթե դեռ 30%-ի կարգի։ 30% մոտավոր 30% հարցաշարի 30%-ը մոտավորապես եղել է ոչ տեղանից։ Իսկ դժվար է եղել հարցերը այդ հեշտ է եղել կամ անհանգստություն առաջացրել է երեխայի մոտ, երբ որ հանդիպել է հարցերի։ Այո, լարվածությունը եղել է բոլորի մոտ գրեթե, լարվածությունը կար։ Ես ինքս էլ ականատես լինելով ոչ թե միայն իմ երեխայի օրինակով կարող եմ ասել, այլ համընդհանուր կար լարվածություն, խուճապ աշակերտների, դիմորդների մոտ, որը երևի թե պայմանավորված էր հենց այդ խնդրի խնդրով։ Այսինքն դու կարծում ես, որ շտեմարանները որպեսզի չլինեն, ավելի ճիշտ կլինի։ Կամ այլ մոտեցում, այլ տարբերակ մշակում։ Ես կարծում եմ, եթե պիտի մեր կառավարությանը, մեր նախարարությանը կրթության, եթե հետաքրքրում է երեխաների ռեալ գիտելիքները, այո, ինչի պիտի ինձ թող 30%-ը չփոխվի, ուրեմն թող ամբողջ շրջանները դուրս գան եւ լինի ընդհանուր համապատրաստվածություն եւ ըստ այդմ ճիշտ մոտեցման ստուգեն երեխաների գիտելիքները։ Իսկ երեխաները սևեռվել ոչ թե բանի վրա, նրանք ճիշտ է, շատ-շատ երեխաներ կան, որ այո, արհեստականորեն ուղղակի հանգիր են անում պատասխանները, որը ճիշտ չէ։ Դուք նշեցիք, որ ձեր աղջիկը դիմորդ է եղել այս տարի, այսինքն եթե ձեր երեխան չպարապեր ուսուցչի մոտ, դպրոցի գիտելիքը բավարար կլիներ կամ առհասարակ մյուս երեխաները դպրոցի արդյոք գիտելիքը բավարարա, որպեսզի ինքը կարողանան դիմել։ Ես կարող եմ այսպես ասել, եթե իմ երեխային ճանաչելով նա ուներ բավականին հայոց լեզվից հիմնարար գիտելիքներ, բայց դա շատ-շատ քիչ է նրան այդ շտեմարանի սանպակը հաղթահարելու համար։ Այսինքն այնուամենայնիվ դա վերաբերվում է լավագույն աշակերտին։ Իսկ ինչ կասեք, միջին եւ միջինից ցածր կարողությունների տեր երեխաներ, եթե ասենք 7 դպրոցի գիտելիքներով, հաստատ ուրեմն նրանք չեն կարող հաղթահարել այդ շեմը։ Դրա համար այնպես չէ, որ ծնողին դա շատ հաճելի է, կամ ծնողը պարտադրված է գնում այդ քայլին երեխային գիտելիքով ապահովելու համար։ Կարծիքներ են նաև հնչում, որ ճիշտ կլինի, որպեսզի երեխաները դպրոցի գնահատականները տանեն գուհ եւ ոչ թե միասնական քննություններ տան։
ինչ է կարծում, արդյունավետ կլինի։ Կարծում եմ դա արդյունավետ կլինի, բայց մեր այսօրվա տվյալներով ոչ, որովհետև մեր ավագ դպրոցները դեռ այն մակարդակի վրա չեն գտնվում, որ կարողանան այդ հարցը լուծել։